Եվս 3 մանկապարտեզ Կարապետյանների ընտանիքի կողմից Տաշիր հիմնադրամի միջոցներով Իջևանում, Ալավերդիում եւ Սպիտակում չնայած եղանակային վատ պայմաններին մեկնարկել են մանկապարտեզների շինարարական աշխատանքները։ Իսկ ահա Տաշիրում եւ Ստեփանավանում Կրկին Կարապետյան եղբայրների միջոցներով ավարտին են մոտենում ժամանակակից բոլոր ստանդարտներին համապատասխան մանկապարտեզների կառուցման աշխատանքները՝ խաղահրապարակ, միջոցառումների սրահ, խաղասենյակներ, բուշկետ, ննջարաններ, 5 մանկապարտեզներն էլ միևնույն հնարավորություններն են ստեղծելու փոքրիկների համար։ Տաշիրի մանկապարտեզի սանհանգույցում ենք, այստեղ երեխաները նույնիսկ լոգան կընդունելու հնարավորություն կունենան, իսկ հարակից լվացքատանը մաքուր կլվացվեն փոքրիկների հագուստները։ Պատկերացնելու համար մանկապարտեզների կարևորությունը բավական է ներկայացնել քաղաքներից մեկի պատկերը։ Ստեփանավանում օրինակ 4 նախակրթարանները գերծանրաբեռնված են, իսկ 700 երեխա զրկված է նախադպրոցական կրթությունից։ Կան երեխաներ, որոնք չեն հաճախում նախադպրոցական հաստատություն, և շատ կարևոր է, որ մեր տարածքում կառուցման նոր տիպային նախադպրոցական հաստատություն, որտեղ նորից կայցելեն 200-ի կարգի երեխաներ։ Կարապետյանների միջոցներով կառուցվող սեսմակայուն մանկապարտեզները երկարկանի են, Սպիտակում եւ Ալավերդիում մանկապարտեզները այսպիսի տեսք են ունենալու, իսկ Իջևանում շենքն այսպիսին է լինելու։ Լավ մարդիկ են, լավ էլ գործ են անում, որ մյուսներն էլ տեսնեն ու սովորեն բարեգործություն ինչ է, մարդկանց հարգել ու ուշադրություն ինչ է։ Մինչ կավարտվեն Ստեփանավանի եւ Տաշիրի մանկապարտեզների ներքին հարդարման աշխատանքները, կառուցված կլինեն նաեւ Իջևանի, Սպիտակի ու Ալավերդու մանկապարտեզները։ Տաշիր հիմնադրամից խոստանում են, որ այս ծրագիրը եւս շարունակական է լինելու։ Զուգահեռ ավարտական փուլում է նաեւ Վանաձորի հիվանդանոցային համալիրին, կից ժամանակակից բոլոր ստանդարտներին համապատասխան տարածաշրջանում իր տեսակի մեջ միակ ծննդատան շինարարությունը, ծննդատունը եւս Տաշիր հիմնադրամն է կառուցում։